Հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, գործընկերներ, 2022 թվականի պետական բյուջեի նախագծով Շիրակի մարզպետարանին և մարզային ենթակայության կազմակերպությունների նախատեսվել է հատկացնելու 10 միլիարդ 193 միլիոն 729000 դրամ, որը 2021 թվականի համեմատ աճել է 243 միլիոն 300000 դրամով, կամ 1%-ով, որի աճի հիմնական մասը պայմանավորված է կրթության ոլորտով։ Մարզպետարանի կառավարման ապարատի պահպանման ծախսերի համար նախատեսվել է 624 միլիոն 298 հազար դրամ, որը 2021 թվականի համեմատ նվազել է 76 միլիոն դրամով։ Նվազումը հիմնականում պայմանավորված է սոցիալական ծառայությունների ենթակայության փոփոխության պատճառով կամ 1.1%-ով։ Կրթության ոլորտը նախատեսվել է 9 միլիարդ 76 միլիոն դրամ, որը 21 թվականի համեմատ աճել է 318 միլիոն 155 հազար դրամով։ Աճը պայմանավորված է աշակերտների թվի ավելացմամբ կամ 3.6%-ով։ Մշակույթ նախատեսվել է 288 միլիոն 839 հազար դրամ, որը 2021 թվականի համեմատ աճել է 2 միլիոն 98 հազար դրամով կամ 0.7%-ով։ Մարզային նշանակության ավտոճանապարհների պահպանում նախատեսվել է 202 միլիոն 800 հազար դրամ, որը 2021 թվականի համեմատ գումարի փոփոխության չի ենթարկվում։ Այլընտրանքային ծառայություն նախատեսվել է 930 հազար դրամ։ Մարզի թվով 42 համայնքների նախնական հաշվարկով նախատեսվել է 6 միլիարդ 467 միլիոն դրամ դոտացիա, այդ թվում քաղաք Գյումրի 2 միլիարդ 797 միլիոն դրամ։